հանրապետականների հետ կապ ունի։ 2017 թվին եղել է ռեյտինգային թեկնածու ՀՀԿ ցուցակով։ Բայց ասում է կուսակցական չեմ։ Դե կուսակցական պարտադիր չլինես, ինքը պատգամավոր թեկնածու է եղել ՀՀԿ-ի ցուցակով, ռեյտինգային է, թե Վարդան Այվազյանն ա ընտրվել, իհարկե իր հեղինակությունը այդքան բարձր չէր էլի։ Այդ ռեյտինգայինով Վարդան Այվազյանն ա ընտրվել, բայց թեկնածու է եղել։ Ասիկ իրանց խմբակցությունից ես նոր նստեցի, հաշվեցի, նայեք, Սասուն Միքայելյան, ՀՀԿ խորհրդի անդամ, 2008 թվին ինքն առաջադրեց Սերժ Սարգսյանի թեկնածությունը նախագահի պաշտոնում։ Համագումարը իր առաջարկին ընդառաջեց։ Ինքը առաջարկեց, որ իր մարտական ընկերոջը առաջադրեն նախագահի թեկնածու, համագումարն էլ ընդառաջեց։ Անդրանիկ Քոչարյան եղել է Վազգեն Սարգսյանի օգնականը։ Վազգեն Սարգսյանը Հանրապետական կուսակցության պատմության մեջ ամենամեծ դերակատարում ունեցած առաջնորդներից մեկն է։ Եկանք բանը Սերգեյ Բագրատյան ՀՀԿ-ի պաշտոնավորման շրջանում որպես կոալիցիոն գործընկեր ԲՀԿ-ի կողմից առաջադրվել է, նշանակվել է Վայոց ձորի մարզպետ, ինձնից առաջ ինքն է եղել։ Կնյազ Համիդիչը Հասանովը 17 թվականին ՀՀԿ համամասնական ցուցակով ընտրվել է ազգային ժողովի պատգամ։ Բանը Ծովինար Վարդանյանը, հայրը Գևորգ Վարդանյան, եղել է պետնախարար, շրջակա միջավայրի նախարար, պաշտպանության նախարարի տեղակալ։ Տարբեր անձինք են հայրը եւ երեխան։ Հա, բան չունեմ ասելու, բայց այստեղ էլ է, չէ, շեշտվում է, որ էս ինչի հայրը պաշտոն ա զբաղեցրել, ինչի հայրը խմբակցություն, բայց դրա այդ համատեքստում եմ ասում։ Էլ ով կար ընդ, հələ չընտրվածների մեջ, բան, այո, Ռուբինյանն էլ ՀՀШ ժամանակ։ Բանը գալիս ենք, ասեմ ձեզ, այնտեղ չընտրվածների Շիրակը Թորոսյան 3 անգամ ՀՀԿ համամասնական ցուցակով ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր։ Գագիկ Մելքոնյանը, որ անցած սազիվին կար, պաշտպանության նախարարի տեղակալը նշանակվել, երկու գեներալական երկու կոչումն էլ Ռոբերտ Քոչարյանից է ստացել։ Այսինքն նստած 11%-ը խմբակցության հիմիկվա ուղիղ կապ ունի։ Էլ չէ։ Հիմա իրավունքի ուժով ա եղել դեռևս 10 քանի, 12 թվին դեսպան եմ նշանակվել 14 թվին։ Մի 12 տարի առաջ։ Պարոն, պարոն Ղազարյան, քանի հոգու հաշվեցիք, ասեցիք 10 քանի Ոնց որ 7-8 հոգի այս պահի դրությամբ, այսինքն ուղիղ տենց կապերով է։ Բան, Սարիկը Մինասյան։ Ասին չէ, որ բայց ասին բանը դիմում ա գրել, ինչ որ դիմում է ցույց տվեցին, չէ, ես մամուլում էդ եմ հիշում, որ դիմել ա, որ անդամակցել, ընդունվել ա կուսակցության շարքեր թե չէ, բայց այսինքն մտադրություն բան եղել ա։ Նես որ հիմա դա ասի ինչ ա, այդ բան ունենալով ուզում ասել ում ինչ են ասում էլ։ Պարոն Ղազարյան, Վիլեն Գաբրիելյանը ձեզ հորդորեց իր ելույթների ժամանակ ձեր գլուխը կախել։ Ուշացում է դարձել։ Ուշացում։ Ինչ։